Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է Երևանից, հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 818-967-532 եւ հայաստանյան 060-35-11-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին, ինչպես նաև Նոյան Տապանի հետևորդներին հիշեցնեմ, որ ուղիղ եթերները կարող եք դիտել Նոյան Տապանի Patreon-ում, QR կոդը ձեր էկրաններին է։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ գրող սցենարիստ, հրապարակախոս Սոնա Մանուկյանին։ Բարև ձեզ Տիկին Մանուկյան, կարծում եմ հեռուստադիտողներն են սպասում ձեզ, այնպես որ այսօր ձեզ հրավիրել եմ, որպեսզի խոսենք, թե ինչ է կատարվում ընդհանրապես Հայաստանում, բայց առաջինը մեր հետևորդներին, մեզ դիտողներին ներկայացնենք ձեր նոր գիրքը, որտեղ եթե սկսեցինք խնդիրներից ու հարցերից խոսել, հնարավոր է չհասցնենք, չտեղավորվենք ժամանակի մեջ։ Տիկին Մանուկյան, ուզում եմ ձեր գիրքը ներկայացնեք եւ որից հետո արդեն կզրուցենք ընդհանուր թե ինչ է կատարվում։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Ինչը առիթ դարձավ, որ գրեցիք այս ձեր գիրքը։ Շատ կարևոր հարց, ամենակարևոր հենց սկզբից դա պիտի լիներ։ Շնորհակալ եմ հրավերի համար, հնարավորության համար։ Եվ շնորհակալ եմ նաև հետևորդներիս, որովհետև այնպիսի բաներ են գրում շատ պատասխանատվության առաջ են կանգնեցնում մարդուն։ Շնորհակալ եմ բոլորից։ Տեսնում են գրված մեկնաբանություններում արձագանքները։ Շնորհակալ եմ շատ եւ հատկապես նրանց, ովքեր այսպես գրում են, չեն մտածում, լավ հետո այտենց հավանման նշանը դնեն, գրում են, բոլորից շնորհակալ եմ սիրելիներ, շատ եւ ձեզնով ուրախ եմ, ձեզնով դուք եք աշխատեցնում մեզ։ Անչափ շնորհակալ եմ բոլորին։ Անդրադառնալով գրքին, ինչը առիթ դարձավ, նախ առիթից խոսենք, հետո նոր կասեմ, բայց գրքին ներողամիտ լինի մեր հեռուստադիտողը, որ ամբողջովին չեմ ներկայացնի, որովհետև վաղը չեմ իսօրը կլինի շնորհանդեսը, ներկայացնելը կլինի Ակադեմիայի պատմության ինստիտուտում, կասեմ դա, բայց ինչը առիթ դարձավ, ուրեմն գիտեք, որ եւս մի գիրք ունեմ հրատարակված, երբ լռում է մարդկությունը, որի մեջ կա երկրորդ գիրքը լեզվակները պոկած զանգերը հայ եկեղեցու, հայոց եկեղեցու եւ Խորեն Մուրադբեկյան կաթողիկոսի ու ստալինյան ժամանակների բռնադատման մի խոսքով այդ մասին խոսել ենք, չեմ ուզում նորից կրկնվել։ Այդ գիրքը կար, ամեն ինչ իր տեղում էր, նորմալ էր, բայց այն գրվել էր ֆիլմի համար։ Հայոց ցեղասպանության, հայդատի, հայդատ չասեմ, հայկական հարցի միջազգային շատ մեծ ծավալով, մեծ կտավի ֆիլմ արտադրության համար էր գրվել։ Բայց քանի որ ֆիլմը չստացվեց, որոշեցի հրատարակել գիրք։ Գիրքը հրատարակվեց, ես խոսում եմ նախորդ գրքի մասին ու ինչի համար սա ստացվեց, դրա համար եմ ասում։ Իրար հետ անմիջական կապ ունեն։ Հրատարակվեց 20 թվականի պատերազմի օրերին, 18 հոկտեմբերի, ես այդպես նշեցի, հասկանալով վերջը ուր է գնում պատերազմը։ Մի խոսքով, դրանից առաջ 99 թվին խորհրդարանի այդ ջարդերից հետո երկրում տիրող այս կարգերը, չգիտեմ, շատերի աչքից վրիպում էր, ոմանք չէին վրիպում, ովքեր որ թեմայի մեջ էին, հասկանում էին ուր է գնում երկիրը, եթե չկար, մենք ունենք, այսպես ասեմ, 94 թվին կնքվեց ինչ-որ զինադադար, փոխարեն լիներ պայմանագիր, փոխարեն լիներ այն, ինչ անում է հիմա Ալիևը, դա փոխարեն լիներ, ու մեծ հարցական կախվեց բոլորիս գլխին, իսկ ինչու էսպիսի ավարտ հանկարծ, մենք գիտենք մեր պապենական թշնամիներին, դա էլ մի կողմ, հետո որոշեցի ինչ կարող եմ անել երկրի համար, քանի որ այն գիրքը այդպես խոսքով պատմությունը երկար է չասեմ, որոշեցի միջազգային հարաբերություններում ովքեր կարող են մեզ բարեկամ երկրներ լինել, քանի որ ամբողջ ընթացքում երևում էր, որ մենակ ենք, այդ տարիների, բոլոր տարիների ընթացքում հասկացվեց, որ մենակ ենք, ռազմավարական ընկեր չունենք, դաշնակից չունենք, եթե չասեմ Ռուսաստանը, որին արդեն շատ վերապահումով էի մոտենում, որովհետև ստացվում է, որ ես անդրադառնում եմ, բայց տարբերակ չկա։ Շահումյան Գետաշենի անկումից հետո, որ ռուսների կազմակերպածներ մեր լավագույն հերոսները զոհվեցին առաջի Արցախյան պատերազմի ժամանակ, իմ մեջ սարսափելի կասկած ու վախ մտա, որ մենք այդպիսի ռազմավարական դաշնակից չպիտի ունենայինք։ Դա արեցին Օմոն առաջ ռուսական բանակը։ Եվ մտածելով ինչ կարող եմ անել, ես ինչ կարող եմ անել, որ աշխարհում այդքան երկրներ կան, մեզ վերաբերվեն բարեկամաբար, հարգանքով մի խոսքով ձեռք մեկնեն, եթե լինի օրհասական պահ, որը որ բոլորս տեսանք, որ եղավ։ Եվ պատմության էջերից ինչքան որ գիտեի, ինչքան տեսել էի,
Հնդկաստանի մասին, Ֆրանսիայի մի քանի երկրների, ես հիմա կոնկրետ խոսեմ Հնդկաստանի եւ Ֆրանսիայի մասին, որովհետեւ գիրքը հենց ամփոփում է այդ թեման։ Եվ որոշեցի գրել մի հայ զորավարի մասին, ես երբեմն շատ կարճ անդրադարձել եմ հարցազրույցների ժամանակ, մի հայ զորավարի մասին, որն ապրել աշխատելու շատ մեծ անուն ու համբավ է ունեցել Հնդկաստանում, Բենգալյան նահանգում, Գրիգոր Հարությունյանը, որը պատմության մեջ մտել եւ հնդկական պատմության մեջ եւ պատմագրության մեջ մտել է որպես Գորգին խան, հնդկական բանակի ստեղծողը։ Քանի որ Հնդկաստանի հետ մենք ունենք լավ հարաբերություններ, ի սկզբանե շատ վաղուց դարերի խորքից եկող, ես այդ մասին կասեմ շնորհանդեսի օրը կխոսեմ գրքին ավելի մանրամասն, եւ կային ֆրանսիական, ուրեմն անգլիական եւ ֆրանսիական գաղութատիրական, այսպես գզվրտոցները հասել էին աշխարհի տարբեր մասերին, իհարկե նաեւ Բենգալիա եւ կռիվը գնում էր Ֆրանսիայի եւ Անգլիայի միջև նաև Բենգալիայում տուժում էին հայերը, հայ վաճառականները, բոլորն էին տուժում գաղութատիրական պետությունը, ահա թե ինչից ես գիտեմ գաղութատերերն ինչի են ընդունակ, որ ասում եմ Ռուսաստանի գաղութը չեմ ուզում լինենք։ Եվ ոչ մի երկրի գաղութ չեմ ուզում լինենք, դա ով ուզում է լինի, թող լինենք բարեկամներ, լինենք հավասար հարաբերությունների մեջ, մեծ ու փոքր այստեղ նշանակություն չունի։ Որոշեցի գրել այդ պատմությունը, որովհետև հնդկական բանակում կռվում էր նաև մի ֆրանսիացի գնդապետ Ժան Բապտիստ Ժոզեֆ Ժանտիլը, որ ուսումնասիրելով վավերագրերը շատ հավանեցի, շատ կարևոր կերպար էր, դա ֆրանսիացի, իսկ Հնդկաստանին արդեն Հնդկաստանի վենախավն էր, որ շատ մտերիմ էին հայերի հետ, կարողացան հարաբերություններ ստեղծել, Անգլիային ինչ ասեմ, անգլիական գաղութատիրական շահերից ելնելով, բոլոր իրենց շահերից ելնելով իրենց գործերն անում են մարդկային, ոչ մարդկային, չգիտեմ ինչ հարաբերություններով կլինի մարդասիրական, թե չի լինի հումանիստական, բայց քաղաքականություն է, որը վարվել էր ի սկզբանե։ Եվ գրեցի գիրքը Գորգին խան վերնագրով, որ հայ զորավարն է եղել, որի բանակում կռվում էր ֆրանսիացին, որին շատ սիրում էին հնդիկ ժողովուրդը, հնդիկ վերնախավը, թագավորից սկսած Շահ Ալեմ II թագավորից սկսած, բայց Գորգինը ճակատագրի վերումով չասեմ, մի խոսքով ուզում եմ վերապահումներով ասել շատ բան չպատմել գրքի մասին։ Ամեն դեպքում ձեր հերոսը, իմ հերոսը հայ Գորգին խանն է, Գրիգոր Հարությունյանը, հրատարակվեց գիրքը Նոյան տապանում, լավ հրատարակություն է, շատ հետաքրքիր, ուրեմն ինչ ասեմ, գրքին շատ լավ ծանոթանալու համար բացի անոտացիայից կան նախաբան, հետո հավելվածներ կան, գիրքը գրվել է, ուրեմն զուտ իմ սկզբունքին հավատարի մնալով վավերագրերի հիման վրա բացարձակ վավերագրություն է, ես առաջնորդող այդ բանում որպես առաջաբանում գրել եմ 95%-ը պատմական կերպարներ են, դա կլինի հայ, ֆրանսիացի, թե հնդիկ, բոլորը պատմական կերպարներ են, մնացածը ժողովրդական այսպես մասսայական տեսարաններում բնականաբար անուններ կան, որ ժողովրդական այդ հուզումներն են ներկայացնում եւ ամբողջ կենցաղը դրան գումարած ուրեմն անընդհատ մտածում եմ ասել թե չասել, եթե պատմենք այսպես գաղտնիք չի լինի, բայց ամեն դեպքում շնորհանդեսը կլինի մեր ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի դահլիճում հոկտեմբերի 9-ին, վաղը չէ մյուս օրը, մուտքը ազատ է, պատմության ինստիտուտի ժամը 16:30 4:30 հրավիրված են Հնդկաստանի դեսպանությունից, Ֆրանսիայի դեսպանությունից, նաև Անգլիայի, անգլիական դեսպանության հետ կապված պետք է կարողանալ ուղղակի ճկուն քաղաքականությունը ներկայացնել, եթե ներկայանան, Հնդկաստանի դեսպանությունից 3 հաստատեցին, որ անպայման ներկա կլինենք, Ֆրանսիայի միշտ բարի, այո, 3 թե 3 գույների նման, այո, հաստատեցին, որ մենք ներկա կլինենք գրքի շնորհանդեսին, անունները որ գրված էին բնականաբար իրենց հերոսներն էին, Գորգին խանն էլ իրենք համարում են իրենց հերոսը, հետաքրքիր է, ես չգիտեմ, դեսպանի մակարդակով կարծեմ կլինի, չգիտեմ, բայց հաստատել եմ, որ կգան։ Այսօր, քանի որ վաղ առավոտ է, չեմ կարող ասել պատասխան էլ, որ դեսպանատնից է եկել, բոլորին հրավիրում եմ ամսի 9-ին, հոկտեմբերի 9-ին ժամը
16:30 րոպեին լինել մեր ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի դահլիճում առաջի հարկը կլինի նաև հյուրասիրություն կաշխատենք լավ ներկայացնել ով որ կուզի իմանալ ինչ ճակատագիր ունեցավ Գորգին խանը կամ ընդհանրապես գիրքերենից ինչպիսի արժեք է ներկայացնում կլսեն շնորհանդեսին կխոսեն մասնագետները դե բնականաբար հարց կլինի այդ ժամանակ արդեն ես կպատմեմ գրքի մասին ամբողջությամբ եւ նաեւ կլինի այնպես որ այսօր փակագծեր չենք բացում որովհետեւ ինքը հետաքրքիր է միայն մի բանն ասեմ առաջին ընթերցողը եղել է մեր Համո Սահյանի քույրը Պայծառ Գրիգորյանը ասեց ես երկու օրում վերջացրեցի առաջ օրը թերթեցի ասի չէ ես պիտի քնեմ առավոտյան վեր կացա մինչև երեկո վերջացրել էի 288 էջ է գիրքը մի խոսքով այնպես որ այդ տարիքի մարդը կարողացավ կարդալ եւ ընդմիջում չտալով ասես չէի կարող ընդմիջել որովհետեւ շատ հետաքրքիր էր գրված Տիկին Մանուկյան դուրս գան կարճատև գովազդային դադարի որից հետո խոսենք մեկ այլ գրքի մասին Հարգելի հայրենակիցներ, կարճատև գովազդային դադար, որից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր զրույցը։ Հետևեք խնդրեմ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սանդրոցներ Երևան ուղարկելը $2.99 օթանավով։ Այո, Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ այո, Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Երասը ծրի է, էլի։ Ժողովուրդ սենսացիա, ծրի է։ Նորթ Հոլիվուդ Գլենդել։ Ջակփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջակփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252 Ջակփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ իմ հյուրն է գրող սցենարիստ հրապարակախոս Սոնա Մանուկյանը։ Տիկին Մանուկյան, ամփոփենք ձեր գրքի մասին եւ ես հարց ունեմ մեկ ուրիշ գրքի մասին։ Շատ լավ, ուրեմն գրքի մասին ամփոփելու քիչ բան մնաց, որ ասեմ, ես գրել էի սա նորից, ինչպես նախորդ գիրքը, մեծ կտավի ֆիլմ արտադրության համար, որ պետք է լիներ հայ, հնդկական, ֆրանսիական համատեղ արտադրության։
17 թվին իմիջիալոց գրքի վրա աշխատել եմ 10 տարի, 3 տարին պատերազմի ընթացքում մի փոքր ընդմիջում է եղել, հետո նորից շարունակել եմ, որպեսզի գիրք դառնա։ Այն ժամանակ ուրիշ ֆորմատով էր գրված, հիմա այնպես է գրված, որ ուրիշ ձևաչափով էր գրված։ Այնպես է գրված, որ եթե ուզենան սցենարի զարգացում տան, նորից հեշտ կլինի, հա, այսինքն խոսքը դիալոգների մասին է, ինչպես նախորդ գրքում։ Նորից ֆիլմի համար, որ լիներ հայ-ֆրանսիական հնդկական համատեղ արտադրության մշակույթի շփումներով, զարգացումով եւ բարեկամ երկրներ, այսինքն մենք էլ մեր քայլն անեինք Ֆրանսիան արեց, ես չգիտեի այն ժամանակ, որ Ֆրանսիան կարող է վերաթաղում անել Միսակ եւ Մարի Մանուշյաններին, որ որպես սիրո հարգանքի դրսեւորում կամ դեռ կենթանի էր ապրում էր Շարլ Ազնավուրը, ինչպեսի հարգանք եւ հայ ժողովրդին եւ հայ ժողովրդի զավակին, որ նաեւ ֆրանսիացի ժողովրդի զավակն էր, դա չգիտեի, բայց մտածում էի, որ կարելի է օգտագործել այդպիսի ճանապարհներ գտնել։ Եվ այդ համատեղ արտադրությունը կարող է բերել մշակութային շփումների, որը կարող է արդյունք ունենալ։ Ինչ կարող էի անել, ասենք ռազմական գործով չէի կարող գոնե դա անել։ Ուրեմն Հնդկաստանի դեսպանատուն տարա փաստաթղթերը, ազգային կինոկենտրոնից գրված անգլերեն թարգմանված բոլորը մեր պատմության ինստիտուտից թեման ինչն է, տարել ներկայացրել եմ դեսպանին, հանդիպման օրը նշանակեց, խոսեցինք, դեսպանը երիտասարդ, չասեմ, չգիտեմ ինչ տարիքի, երևի մի 45 կամ ավելին կլիներ, լսեց շատ սիրով, ուրախացավ, ասեց մեր պատմության մեջ իմ սիրած ժամանակահատվածներից մեկն եք վերցրել, շատ լավ գիտեմ պատմությունը, շատ մեծ սիրով կաջակցեմ ֆիլմի նկարահանմանը եւ ես կաշխատեմ 90%-ով ասեց վստահ եմ, որ մեր կառավարությունից ես կբերեմ համաձայնություն։ Դուք բերեք ձեր համաձայնությունը, բերեք կառավարությունից ձեր համաձայնությունը, փորձենք համատեղ արտադրություն սկսել։ Մի քիչ ծավալուն գործ կլինի, բայց կաշխատենք անել, էլի, անհնարին բան չկա։ Մեր կառավարության արձագանքը, չգիտեմ ինչ ասեմ, էլի լացելու բան է թե ծիծաղի, չգիտեմ, ինչպես նախորդ գրքում, որ պետք էր, որ հայկական հարցեր, որ չգիտեմ համաշխարհային այնպիսի պահանջատիրություններ, որ ես զարմանում եմ, էլի, եթե թուրքերն այդպիսի մի արժեքավոր գործ ունենային, հիմա 10 հատ ֆիլմ էին հանել, էլ չեմ ասում, որ հենց արյունը պատի վրա ֆիլմը իրենք նկարել են թուրքերը, նկարել են Սողոմոն Թեհլերյանին իբր տերորիստ ահաբեկիչ, որ Թայլաթի նման մեկին սպանել է ու գերմանական կառավարությունը ազատ է արձակել հովանավորելով ահաբեկչությունը։ Այդպիսի ֆիլմ կար, որի պատճառով ես որոշեցի նա գրել, իսկ նրան գրելուց հետո Ալիև չլներ, Ալիևի ես մի անգամ ասել եմ ապու պապերը լինեին, ամբողջ աշխարհը լինեին, հայերին ու այդ ճշմարտությունը լրացնել չէր լինի, դա էլ չարեցին։ Եվ Գորգին խանի հետ կապված նորից Հնդկաստանի կառավարությունը, այսպես արդեն ասեցի, որ համաձայնությունը տվեցած ես ամեն ինչ կանեմ, մեկ ամսվա ընթացքում, երբ ձեզ հարմար կլինի, բերեք ձեր կառավարության համաձայնությունը։ Դե այդ գրությունները տարա մշակույթի նախարարություն, մեր 2017 թվին մշակույթի նախարարությունում գրել եմ, հանդիպում եմ ուզում նախարարի հետ, չգիտեմ անունտամ թե չէ բոլորը գիտեն ով էր այդ ժամանակա նախարար։ Հասմիկ Պողոսյանին ես մյուս գրքի հետ կապված շատ լավ եմ վերաբերվել ճակերտավոր, նաև Արմեն Ամիրյանն էր, որ էլի կարելի է այդ լավ ասած ճակերտների մեջն էր, երկու երիտասարդներ ուղարկեց, որ տեսնեն ինչ է ասում այս մարդը, գրությունագրել եկեք տեսնենք ինչ է ասում։ Ասում եմ, բայց դուք եկել եք, ես ձեզ ինչ պատմեմ, ես գործի մասին եմ խոսում, պիտի ասեմ ինչ թեմա է, թեմայի մասին շատ հակիրճ գրված է, որ պիտի ինչի մասին պիտի խոսեմ, դա գրված է, ես ձեր հետ ինչ խոսեմ։ Դա երեխա եմ ասում, որտեվ իմ տարիքը համատ 20-22 տարեկանների երեխային պատմության այդպիսի խորացում բնականաբար չէր լինի, պատմեցի ինչ որ իրանք զարմացան, հետաքրքիր բան է, լավ բան է, եւ Մարի ջան, վերջ, այդքանով փակվեց մեր իշխանությունների, մեր կառավարության արձագանքը, որ պետք է լինի հայ-հնդկական ֆրանսիական արտադրության ֆիլմ, այդքանը ես ուրիշ պատասխան չեմ ստացել, չեմ լսել, դա էր, հիասթափությունս կրկնակի եռակի դարձավ։ Դրանից հետո որոշեցի գիրք, պատերազմի փոքր ընդհատեց, որ ես մյուս գրքի վրա աշխատեցի, նրան էլ դարձրեցի գիրք, որտեղ ֆիլմը հասկացա, դա էր ընդհանրապես, որ հիմա արդեն մտածում եմ ինչ կարող է լինել մեր շնորհանդեսից հետո, ինչ կարող ենք պայմանավորվել։ Հիմա ես ուզում եմ ձեզ մեկ այլ գրքի մասին հարցնել եւ ընդհանրապես նաեւ հարց ունեմ ձեզ։ Աննա Հակոբյանն իր Facebook-յան էջում գրել է, որ ավարտել է Էրդողանի գրքի ընթերցումը։ Կարծում եմ
Կամ տեղյակ չեք, կամ տեղյակ եք։ Ես տեղյակ եմ, որ ավարտել է ընթերցումը, Եվ բայց գրառում է կատարել, որ աշխարհը չի կարող մնալ ՄԱԿ-ի ԱԽ մշտական 5 անդամների կմահաճուկին գրքում կան տվյալներ մարդկության վիճակի մասին, օրինակ կա 820 միլիոն մարդ սովահարության պայմաններում, 260 միլիոն միգրանտ, 80 միլիոն բռնի տեղահանված, 25 միլիոն փախստական։ Գրքի վերնագիրն է ավելի արդար աշխարհ հնարավոր է։ Դուք ձեր գիրքը կնվիրեք Աննա Հակոբյանին ընթերցելու, հետևություններ անելու համար։ ուրեմն ես խորհուրդ կտայի Աննա Հակոբյանին նախ կարդար հայոց պատմություն։ Լավ ճանաչեր, լավ ծանոթ լիներ թուրքական պատմագրությանը, թուրքական ձեռագրին ու հասկանալ նրանք ինչքան լավ կարող է նայել զոհի աչքերին ու ասել մենք ձեզ շատ ենք սիրում։ Մենք ամենաարդարն ենք։ Եվ այդ Աննա Հակոբյանին կհարցնեի, 1 թե 2 ամիս առաջ թուրքական պարլամենտում մեկը բարձրաձայնեց եւ իր կողմնակիցները շատ էին քվեարկեցին իրոքտին, որ հայ-թուրքական սահմանը երբ որ բացվի Թայլաթի անունով պիտի կոչվի եւ մենք երիտասարդությանը պետք է կրթենք, զարգացնենք, որպեսզի իրենց պատվաբեր անցյալը միշտ հիշեն Թուրքիայի պատվաբեր անցյալը։ Եթե Աննա Հակոբյանը Թուրքիայի պատվաբեր անցյալի մասին է կարդացել ու մտածում է, որ Էրդողան ասում է ավելի արդար աշխարհ կլինի, ես ապշած եմ մանկամտության վրա։ Ոնց կարող է հայը հավատալ, որ թուրք ղեկավարը երի թուրքերի անմիջական շարունակությունը, նա որ հրան դինք էր սպանել տալիս, նա որ ճշմարտության ձայնը լռեցնում էր, ճշմարտությունից խոսելու իրավունք ունի։ Ես իհարկե չեմ տա, նա չի հասկանա սա ինչ է։ Ես ասում եմ համատեղ արտադրությամբ ֆիլմ լինի հայ, հնդկական, ֆրանսիական, որ բարեկամություն, որ խաղաղություն լինի։ Կուզեի Աննա Հակոբյանին հարցնել, հայերից հումանիստ մարդասեր ազգ ով է։ Կարող եք ինձ մենակ դա պատասխանեք, հայերից հումանիստ։ Կան շատերը կան, որ հումանիստ են, լավ են, մարդասեր են։ Եվ ավելի այսպես մարդկային հատկությունով, ոչ միայն որպես քրիստոնյա, իրենց գենետիկ կոդով ինչքան կարող են նրանք մարդասեր լինեն եւ հանկարծ ավարտելով Էրդողանի ինչ ասեմ ոսկեղենիկ թուրքերենով գրած իմիջիայով դրանց տառերը հայ Հակոբ Մարտիկյան է գրել այդ ամեն ինչը ուրացած մարդկանց գիրքը կարող է Էրդողան այսպես է ասել Ոչ Աննա Հակոբյան Էրդողանի ոչ մի խոսքին չեմ հավատում, միշտ եմ ասել, միշտ իմ հետևորդները գիտեն, եթե անգամ ձեռք նրանք դնեն Ղուրանի վրա ու երթվեն, նրանց ոչ մի խոսքին չեմ հավատում։ Նրանց արդար աշխարհը ո՞րն է։ Նրանց արդար աշխարհը մինչև ավելի արդար Թուրքիայի, նրանք վաղուց ունեն, արդեն 200 տարուց ավել ունեն մինչև հեռավոր արևելք։ Նրանց արդար աշխարհը դա է։ Հայաստանը սեպի նման խրված է ճանապարհի վրա, նրանք պետք է Հայաստանին հեռացնեն, մաքրեն իրենց ճանապարհը դեպի Թուրան։ Թուրանական պետությունը ամենաարդարն է։ Եթե որևէ մեկի մտքով անցներ, եթե Աննա Հակոբյան թող ուշադիր լսի, եթե որևէ մեկի մտքով անցներ, որ ասեն թուրքերը լավը չեն, ոչ թե արժանի բառերով գեղեցկացնեն ճակերտավոր թուրքերին, նրանք դատապարտում կախաղան էին անում սպանում, թուրքի ինքնությունը վիրավորեցիք։ Թուրքը ինքնություն ունի, մի հատ նայեք թուրքերի արտաքինին, թուրք չեն, խաբված ժողովուրդ են, բոլորին ասում են թուրքեր չեն իրենք։ Ասում են 400 հեծյալներով եկանք եւ ինչ կայսրություն ստեղծեցինք։ Այդ 400 հեծյալներով կարող եք այդպես հսկայական կայսրություն, այո, ուրիշ ժողովուրդների հայրենիքում, ուրիշ ժողովրդի կանանց ու աղջիկներին տանելով, ձեր գենետիկան փոխելով, ձեր արտաքին թուրքերի արտաքինի մեջ չկա թուրքական որևէ բան։ Օրինակ ինձ համար հետաքրքիր է այդ 80 միլիոն բռնի տեղահանվածների մեջ արցախցիների մասին բան կա գրված թե ոչ։ Չեմ հավատում, որ լինի։ Կամ 25 միլիոն փախստական արցախցիների մասին կա ինչ որ բան թե չկա։ Ես չգիտեմ, բայց չեմ հավատում, որ լինի, եթե գրել են սովամահության մասին են խոսում, արդյոք նրանք չեն հիշում Արցախի բլոկադան շրջակայքումը։ Ընդամենը 2 տարի առաջվա, չէ, արածները, չենք ասում 100 տարի առաջ, սով, համաճարակ, կոտորածներ։ Եթե այդ ամենը հղիկանանց փորերը չեղեն, որևէ մեկը չխոսեց, չասեց, պատվաբեր անցյալից են խոսում խորհրդարանում։ Եվ նրանց ղեկավարի գիրքը պիտի կարդալ կամ 260 միլիոն միգրանտ որ կա, հայերն էլ են միգրանտներ, արդյոք դրա մասին խոսում է թե ինչու են։ Դրանք հայերին որպես ազգ չեն համարում։ Դուք գիտեք, գնչուներ են ասում կամ ուրիշ բաներ, անպատիվ խոսքեր, անպատիվ խոսքեր, նսեմացնել, ստորացնել, Բաքվի բանտում ինչ է կատարվում։ Աննա Հակոբյանը չգիտի Բաքվի բանտում ինչ է կատարվում։ Ոչ թե այն բանվար, որ նրանք հանցագործ են, ռազմական հանցագործ, չգիտեմ, ռազմաքաղաքական ղեկավար, այլ որ նրանք հայ են։ Հայ են, ինչ ուզում է լինի իմ մարդկային որակը պահելով, ընդհանրապես հայերի 90% մարդկային որակը պահելով, ազգային որակ էլ պիտի պահել։ Ես զարմանում եմ այդ կարծիքի համար։ Ես կարդացի թերթեցի անցա ուղակի, վերջացրել եմ չգիտեմ, չեմ ուզում կոպիտ խոսքեր ասել, ինչ մի ուրախանալու բան է, որ ես ուղղակի դա
գիրքը չգիտե որտեղ գցեի, էլի։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ մենք հեռախոսազանգեր ունենք, լսենք մեր հեռուստադիտողին։ Դուք եթերում եք, բարև ձեզ։ Բարև ձեզ Տիկին Մանուկյան, ողջունում ձեզ հեռավոր Գլենդելից, նախ ողջունում ձեր գրքի հրատարակումը, ես մի փոքր ուսումնասիրեցի Գորգին Խանը, ինչպես հասկացա, բարձր է պահել մեր հայացքի պատիվը եւ նա շատ բան չեմացի զոհ է դարձել դավաճանության։ Մնացածը դուք ասեք ձեր շնորհավոր հանդեսի ժամանակ, ինչպես միշտ դավաճանության զոհ եւ հարցս երկու հարցն եմ։ Համաձայն եք, որ առաջին այս ձեր գիրքը եւ ընդհանրապես Գորգին Խանի կերպարը պետք է ոգեշնչում լինի մեր ազգի համար։ Շատեր ասում են մենք հնազանդ ազգ ենք, հնազանդվող ենք, Գորգին Խանի եւ շատ հայերի օրինակը ցույց է տալիս, որ մենք պայքարում ենք կայսրությունների դեմ, բռնապետության դեմ։ Եվ դա գրում է միշտ պատմության խորքերը, դուք իմանաք պատմաբան որպես Աքեմենյան Պարսկաստանի դեմ առաջին ապստամբողը եղել է Արաքա անունով հայը։ Եվ դա արձանագրված է ժայռերի վրա առաջին կայսրության դեմ հայ է ապստամբել։ Եվ սա մեզ պետք է ոգեշնչող լինի։ Եվ երկրորդ հարցը բոլորին կարիք չկա քաշվելու բրիտանացիներից, նրանք հասկանում են իրենց գաղութատիրական այդ ամեն ինչը եւ ձեր շնորհանդեսի ժամանակ համաձայն ենք, որ պետք է այո Գորգին Խանի մասին ասվի, բայց նաեւ օգտագործվի դա բրիտանացիների հետ մեր այդ հարաբերությունները, որովհետեւ մեր մոտ շատ են հակաբրիտանական այդ պրոպագանդան Ռուսաստանի կողմից եւ Բրիտանիան, ինչպես վերջերս զանգի ժամանակ ասեցի, շատ է օգնել մեզ։ Այդ լեռները չեն կարող բրիտանական նավերը բարձրանալ, դա այն բանից հետո եւ Ռուսաստանն էր վերջել մեզ օգնել, բրիտանացիները մեզ օգնել են առաջին հանրապետության ժամանակ, մեզ օգնել են պատրաստել, Նախիջևանը եւ Ղարսը տվել են մեզ եւ մինչեւ հիմա էլ մեզ օգնում են։ Համաձայն եք երկրորդ հարցս, որ ձեր այդ հարթակը, այդ շնորհանդեսը կարող է օգտագործվել ընդգծելու, որ մենք արևմտյան արժեքների գրող ենք եւ այդ արժեքների մեջ նաեւ մտնում է հայ-բրիտանական կապերը։ Շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ զանգի համար։ Շնորհակալություն զանգի համար, հարցադրման համար։ Ես պիտի ասեմ շատ ուրախ եմ գրագետ հարցադրման համար խորքային հարցեր են, այսպես ասած միջազգային հարաբերություններում հայերի տեղը, Հայաստանը, ընդհանրապես այդ ճակատագրական անցումները բոլոր պատմական ճանապարհներում նպատակ ունեցել ձեր գրքում դա ընդգծել։ Այո, նպատակ ունեցել եմ բրիտանացիներին գրքի մասին նախոսեմ բրիտանացիներին արժանվում մատուցվելա որպես գաղութատիրական պետություն։ Ես այնտեղ գովարկելու բան չունեի, բայց այնտեղ մի կերպար կա զինվորական։ Հիմա անդրադառնամ ստացվում, որ ես գիրքը բացեմ, ինչ է նշանակում չխոսել գրքից։ Եթե դավաճանական սպանություն է եղել, ես ասեմ, որ այո, բրիտանացիների մատախառներ իրանք կարողացան դավադիրներ, կաշառքով դավադիրներ գտել ղեկավարության մոտ ու նախանձից ելնելով անունները կան, մողոլներ են նրանք, սպանողները մողոլներ են, իր ճամբարում են սպանել եւ ֆրանսիացի մեր հերոս Ժան Բապտիստի ներկայությամբ, որը հրաշալի վավերագրություն է թողել, հրաշալի հուշագրություն։ Իրականում գիրքը շատ հետաքրքիր է։ Վերադառնալով անգլիացիներին, եթե ես ասեցի հենց սկզբից մենք ունենք իսպանական գաղութատիրություն կա, անգլիականը, ֆրանսիական, ընդհանրապես ինչ որ չնայ ռուսական գաղութատիրություն մենք շատ բան չխոսեմ այդ մասին, ուրեմն ես կողմ եմ մեր հեռուստադիտողի հետ, որ անգլիացիների հետ որպես արևմտյան երկրի հզոր արևմտյան երկրներից ամենահզորագույններից մեկը, որի խոսքը կշիռ ունի աշխարհում, ուրեմն ինչի համար զգուշորեն խոսել, զգուշության մասին խոսք չկա, մի կերպար ես արդեն ասեցի, որ շատ անկողմնակալ է եղել Գորգինի սպանության ժամանակ, բայց ամեն դեպքում նրանք իրենց շահերից ելնելով գաղութատիրական պետությունը իր շահերի համար աշխարհի ծայրից ծայր էր հասել։ Բենգալիան, Հնդկաստանը, գիտեք, Բրիտանիայից ինչքան հեռու էր, գործողությունների միջայրոց մի բան ասեմ, որ ցույց է տալիս նախ Լոնդոնում պարլամենտում, թագավորի մոտ, հետո Կալկաթայում կամ Ագրայում կամ ինչ որ մի խոսքով զուգահեռ են գնում, ֆիլմի հետ կապված շատ հետաքրքիր կարող է լինել։ Անգլիացիներին ասել թե մի քաշվեք, իհարկե քաշվելու բան չկա, ես քննադատություն ունեմ անգլիացիների գրքի հետ կապված վերաբերմունքին, բայց որ անգլիացիները
գերմանացիները առաջի համաշխարհային պատերազմից հետո ժամանակ նաև իրենց այսպես ասած բարիդրացիական կամքը ունեցել են, բայց շատ բան մեր համար գաղտնիք է, որովհետև երբ որ հայերը կողմնորոշվեցին դեպի Ռուսաստանին, մեկը միանգամից հարց տվեց, ասեց Վիլսոնը ինչի համար ստորագրելուց հետո հունվարին ինքը հետ կանգնեց, ասեց ես այդպիսի բան չէի անի, ինչ որ այդպիսի մոտավորապես եմ հիշում, որովհետև հայերը կողմնորոշվեցին դեպի Ռուսաստան։ Այսինքն դեպի Ռուսաստան կողմնորոշումը մեզ շատ է խանգարել։ Այո, եթե մնայինք Արևմուտքի հետ, եթե մնայինք նաև Անգլիայի հետ, ինչքան որ հնարավոր է, ես գիտեմ, այսինքն իմ նախորդ գրքում գրած է մի տող, Անգլիայի դեսպան Լոյդ Մալեթը ուրեմն 14 թվին առաջ համաշխարհային պատերազմի ժամանակ Սայիդ Հալիմ Փաշայի մոտ գնում ու ասում է դուք ձեր նավերը հանեք, այդ գերմանական նավեր են այս ջրերում լողում, ասում է սրանք անգլիական։ Սայիդ Հալիմ Փաշան պատասխանում է սրանք թուրքական մեր նավեր, ասում եմ, բայց ֆես դրանք գերմանական նավեր են, Մարնի ճակատամարտից առաջ դրա մասին եմ խոսում, մեր հերոստատողը կհասկանա, ես ամբողջ պատմությունը պատմեմ, մեր ժամանակը կգնա։ Եվ ասում եմ, ես պատվով եմ երթում Սայիդ Հալիմ Փաշան, որ Թուրքիան ձեռնպահ կմնա, չի մասնակցի այդ պատերազմին։ Մի փոքր զուգահեռ տանեմ, մինչև Ինյոնյուին, որ երկրորդ համաշխարհային ժամանակ նա Հիտլերին ու աշխարհին խոստացավ, որ ինքը ձեռնպահ կմնա, բայց պատրաստ էր 26 դիվիզիա կանգնած էր Հայաստանի սահմանում, ժամանակ սովետական միության սահմաններում, որ Վոլգոգրադի անկումից հետո պետք է հարձակվեր։ Դա Թուրքիայի երթումն էր, Թուրքիան որ խոստացել էր։ Դա երկրորդ համաշխարհային, առաջի համաշխարհային թող լավ լսի, թող լավ լսի, այո, իսկ առաջի համաշխարհում, երբ որ Սայիդ Հալիմ Փաշան ասում էր, պատվով եմ երթում պարոն դեսպան, Թուրքիան չի մասնակցելու այդ պատերազմին, թող դա էլ լսի ու իմանա, բայց Թուրքիան մասնակցեց այդ պատերազմին ու ներքին իրենց ասելով ներքին զտում մաքրություն արեցին այդ Աննա Հակոբյանի եւ դրանց նմանների համար ասեմ, այդպես գրել էին իրենց սլավագույն պատմությունը, որ աշխարհում ինչ մարդասեր թուրքեր են, դա առաջի համաշխարհայինից հետո, բայց Թուրքիան ամենաիսկական դահիճներից մեկը դուրս եկավ առաջի համաշխարհայինի ժամանակ։ Անգլիան ինչ կարող էր անել, կարող էր ավելին անել, եթե անկեղծ լինենք, մեր հերոստատիտողին ասեմ, կարող էր ավելին անել, բայց եթե ռուսական պատմագրությունը, մեր ժամանակվա սովորած պատմագրությունը ստվերում թողել է արևմուտքի վերաբերմունքը հայերի նկատմամբ, ճշմարտության քողը պատրվում դուրս է գալիս, որ ասենք ինչքան որբեր ամերիկյան որբանոցներում մեծացան, ուրիշ երկրներում տարբեր երկրներում հայությանը պահեցին, մասունքների նման պահեցին, ազգը կայացավ, կարողացավ կայանալ։ Իհարկե ռուսական կողմնորոշումը մեզ արևմուտքի հետ շատ խանգարել է, ի սկզբանե խանգարել է։ Որպես Անտանտի ներողություն դա ասել, ինչպես հարցնում է։ Կարող է լինել Անտանտի անդամ լինելով հանդերձ, Անտանտի երկրներ, երբ որ առաջ համաշխարհային ավարտից հետո սկսեցին իրար մեջ բաժանել պատերազմի եկած արդյունքները, չգիտեմ, օգուտը, այսպես ասեմ, իրենց փոքր դաշնակից հայրին մոռացան։ Ես հիմա ինքնուրույն մտածելով, որևէ տեղ չեմ կարդացել, ասում եմ, դա նորից խանգարեց մեզ, մոռացան մեզ, որովհետև մեր կողմնորոշումը իրականում եղավ Ռուսաստանին, եկավ Կարսի պայմանագիր, դրանից առաջ էլ մեր հազարավոր զինվորներին չէին թողնում միավորվել եւ տանում մասնատում էին ռուսական բանակի մեջ տարբեր կողմերում կռվելու, որից հետո հետ քաշեցին եւ իրենք հետ քաշվեցին հայությունը, որ կարող էր քայքայված մասնատված Օսմանյան կայսրությանը կազմավորված բանակը, ոմանք իհարկե գնացին ֆրանսիական լեգիոներում կռվելու, կարողացան իրենց տեղը գտնել, իրենց որպես հայրենասեր մարդիկ ներկայանալ աշխարհին, այո, նաեւ աշխարհին, ոմանք էլ չկարողացան, չստացվեց, հետ քաշվեցին դեպի Արևելյան Հայաստան, ռուսական օրիենտացիայի հետ կապված։ Իհարկե դա մեզ խանգարել է։ Ես համամիտ եմ մեր հերոստատիտողի հետ, խանգարել է մեր ռուսական կողմնորոշումը մեզ։ Կարող էր եւ Անգլիան եւ ընդհանրապես մնացած երկրները։ Ես հիմնականում առաջի գիրքը գրել եմ, ուրեմն իմ հերոսները գերմանացիներ են, Արմին Վեգները, Հայնրիխ Ֆիրբյուխերը, ու էլի կան գերմանացիներ, որոնք թշնամիներ էին։ Մենք գիտենք թուրք գերմանական դաշինքը, նրանք դաշնակիցներ էին, նրանք աչքը փակում էին հայկական կոտորածների վրա, բայց նրանց մեջ եղած մարդասերները, ել չասեմ Լեպսուսի ու մնացածների մասին, դատավարության մասին, որ շատ լավ կանգնեցին հայության կողքին եւ դատավարություն արդար գնաց եւ պատմագրության մեջ այնպիսի ճշմարտություն են թողել մեզ, որ մենք կարող ենք այսպես հպարտորեն խոսել, որ ովքեր կամ ինչ ճանապարհ անցան, ինչքանով կարողացան դիմակայել ու մնալ որպես ժողովուրդ։ Ել չասեմ մեր նորվեգացի բարեկամ Ֆրիտյոֆ Նանսենի մասին, որ
Անա Հակոբյանի համար եմ ասում, իր նմանների, որ հայկական օջախ ստեղծելու եւ հայկական անձնագրերի համար կապված, դա էլ ուրեմն Լոզանի պայմանագրում ամեն ինչ շահարկելով Մոսուլի նավթահանքերը, Քեմալը եւ ընդհանրապես ռուսական այս դիվանագիտությունները իրար հետ կարողացան դա էլ տապալել։ Ես հակված եմ ասելու չտապալել, պարզապես շրջանցել Սևրի պայմանագիրը։ Ես չեմ կարծում, որ դա տապալված է, ես դրա մասին եմ գրում, անցած անգամ ասեցի շուտով կվերջացնեմ դա։ Դա շրջանցել են ու բոլորը հայտարարում են, թե տապալվել է Սևրի պայմանագիրը։ Հիմնականում ասում են ռուսները, որ տապալվել է, չի տապալվել։ Սևրի պայմանագիրը մենակ հայերի համար չէր, շատ երկրների համար 52 ստորագրություն կար Սևրի պայմանագրի տակ եւ Սևրի պայմանագիրը ունի մինչեւ հիմա իրավական ուժ, մենք եւ մյուս երկրներ ովքեր որ տուժել են մեր տարածքները, մեր մնացած երկրների մասն է խոսքս, նրանք կարող են կանգնել Սևրի պայմանագրի հարաբերությունների կարգավորման համար հարթակ լինել գիրքը եւ շնորհանդեսին եթե ներկա լինեն, կստացվի որ զրույցներ կունենան։ Կարող է լինել, ես չեմ կարող հարցրեց մեր հերոստատիտողը, արդյոք գրքի հերոսը կարող է հիմա նոր մեր ժամանակներում եւս ոգեշնչվել։ Շատ լավ հարցեր, դրա մոռացել էի, երբեմն այսպես էմոցիոնալ մոռանում եմ հարցերի կեսը, կարող է մեր հերոսը լինել, մահացել է 33 տարեկանում, կարող է մեր հերոսը լինել ոգեշնչման աղբյուր։ Ես 2 օր առաջ կինոդիտման ինձ հրավիրեցին, Անդրանիկի մասին էր ֆիլմը, Դավիթ Ստեփանյանն էր աշխատել եւ մի քանի հոգի օգնել էին իրան Անդրանիկի մասին եւ մի մեծ մտածող աշխարհի մասշտաբով գրած այդ զորավարների մասին 100 հոգու կարծեմ դրա մեջ կար նաեւ Անդրանիկը ինչքան ոգեշնչող է եղել կարող է լինել նաեւ Գորգին խանը ոգեշնչող կերպար պարզապես ես ինչ կխնդրեի կուզեի ում ձեռք որ կընկնի փաստաթուղթ վավերագրություն հատկապես բոլոր այն հայերին ովքեր մարտնչող են եղել ովքեր կերպար են ունեցել մարտնչող ես կասեի նաեւ մեր Վիկտոր Համբարձումյանին մարտնչող կասեի բոլոր մտավորականներին Շարլ Ազնավուրին դրանք բոլոր այն հայերը ովքեր որ պատիվ ու հարգանք են բերում հայ ժողովրդին բոլորին լուսաբանեն դա կլինի դարերի խորքից կլինի այսօրվա հայը երբ կլինի ուղղակի հայությանը ներկայացնեն ամբողջ աշխարհին եւ ճշմարտությունը խոսել քանիցս ասել եմ նախորդ հարցազրույցների ճշմարտությունը եւ հարցակման համար լավ զենք է եւ պաշտպանվելու համար լավ վահան է Նիկոլ Փաշինյանն էլ է կողմնակից, որ ճշմարտությունը խոսենք, օրինակ Չորաթան գյուղի երեխաները եթե նկարում են Մասիսը, ցեղասպանության հուշահամալիրը, դա վարչապետի համար անհասկանալի է։ Եվ ասում է, ինչու ենք մեր երեխաներին կտրում իրական միջավայրից։ Ճիշտ ասեք մարդկանց։ Փաշինյանը վարչապետն էլ է ճշմարտախոսության կողմնակից։ Վարչապետը ինչու են հենց Չորաթանի երեխաները նկարում Մասիսը եւ ոչ թե իրենց բնաշխարհը։ Վարչապետը գերազանց գիտի, ես էլ ասեմ, ոչ մեկի սրտից չես կարող անել Արարատ լեռը, սրտից հայության աշխարհի որ ծայրում է լինի, նկարեն թե չնկարեն, դա մեկ։ Իրական, անիրական կտրվել իրականությունից դա Ես չգիտեմ ինչ բառախաղեր են, ինչ է նշանակում կտրվել, բա մենք ճշմարտությունից էինք խոսում, ես արդեն 3-րդ տարին այս ամիսներ հոկտեմբեր կամ սեպտեմբերի վերջին գալիս ու ասում եմ, դա ինչ ելույթ էր մակում, միշտ ասել եմ, դա ելույթ էր մակում, այդ ինչ եք անում, խոսում է Ալիևը տարածքների, Զանգեզուրի միջանցքից 1000 բաներից է խոսում, ամենավերջին ձևով ասետային զենքերից եւ ամենամեծ ինչ սրիկայություն, ինչ ստորություն արել են թուրքերը դնում է մեր վրա, մեր պատմությունը վերցնում է իրենց, վերագրում է իրենց պատմությունը մեզ է տալիս եւ ամենասարսափելին ինչ էր ասում, մենք ազատագրեցինք մեր տարածքները, Ալիևի խոսքերն եմ ասում, օկուպացրել եւ կապիտուլյացիայի մատնեցինք Հայաստանին։ Կես բառ պարոն Փաշինյանը չասեց, դու Հայաստանի հետ նախ կռվի մեջ չես եղել, դա մեկ։ Եվ հետո ով ասեց որ կապիտուլյացիայի են գնացել, դա երկու, ինչ դու ուրեմն ԵԽԽՎ-ում անգլիացի պատգամավորին ասում էր մի հատ կարող է քարտեզի վրա ցույց տալ Զանգեզուրի միջանց։ Ինչու դու մի անգամ կես դույով եմ ասում կներեք, իհարկե դուք ով պիտի ասեք, բայց երբեմն հիմա շատերը կասեն տեղին է։ Ինչու դուք չեք ասում Ալիևին քարտեզի վրա ցույց տուր, որ է Զանգեզուրի միջանցքը, մենք Թրամփ հետ խոսել ենք, Թրամփի ուղի է լինում։ Պետք չի հեռահար դեմար դեմյա թող հանդիպեն ես չգիտեմ ինձ երևի ինչ կանեն մի խոսքով ես չեմ կարողանալ լռեմ ինչ է բայց մենք ճշմարտությունից ենք խոսում ճշմարտությունից խոսողը կթողնի հայությանը եմ ասում ես Բաքվի բանտերի
բառեր չեմ գտնում, լավ բան չեմ ուզում նրանց հասցեին ասել, բայց հայ են։ Ինչ կարգով են վերաբերվում, ոչ մի արտասահմանցի լրագրող, ոչ մի փաստաբան չի կարող այնտեղ մտնել։ Մի կես բերան չեն ասում, դասեք, սա մարդու իրավունքների խախտում է, միջազգային մարդու միջազգային։ Մի խոսքով այն խախտումները, որ անում է Ալիևը, այդ կանգնում է բոյով մեկ ու այդքան համարձակ խոսում է, ինչ է խեղճանում։ Ինչու են խեղճանում 3 տարի առաջ այսօրը դեռ պատերազմի ամենին դեռ շրջափակումը չէր սկսվել Արցախի եւ հայաթափումը 2022 թվականի հոկտեմբերի 6 Նիկոլ Փաշինյանը ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս եւ ինչ ասեց ճանաչել եմ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ ոչ միայն ճիշտ են վարվել, այլև սխալ են վարվել, որ դա ավելի շուտ չեմ արել։ Այժմ ավարտվել է իր ֆորպոստի վարչապետից դեպի Հայաստանի Հանրապետության վարչապետ տրանսֆորմացիան։ Հիմա ես Եվ հոկտեմբերի 6-ը մեզ համար մնում է ինչ պատմության էջերում Արցախից հրաժարվելու։ Դրա համար ես մի քիչ վերապահումով կխոսեմ ինչի համար մեծ դիվանագիտության մեջ փոքր երկրները բավականին վատ անելանելի վիճակում են հայտնվում ամերվեն դուք գիտեք որ ես Նիկոլ Փաշինյանին պաշտպանելու ոչ մի այսպես միտում չունեմ ու հիմա էլ չեմ պաշտպանում բայց խոսելով մեծ դիվանագիտության մասին խոսելով ճնշման մասին ես չեմ կարծում որ հայությունը առաջ համաշխարհայինից հետո Սևրի պայմանագրից հանգիստ կարող էր հրաժարվել կամ կգնային Կարսի պայմանագիր կնքելու ճնշման տակ են արել եւ սիրով չեն արել նույնը սա է եղել ճնշման տակ է արել դա մեկ երկրորդը ու ամենակարևորը եթե ինքը ասել է որ հրաժարվում եմ Ղարաբաղից Արցախի ամբողջ տարածքից ու Հայաստանի գոնե Հայաստանի այնինչ որ եղել է Հայաստանի հայոց պատմության ուրվագծերով ամբողջը Հայաստան կոչվող որ եղել է ժամանակին դրա տերը լինի ասելուց գոնե մենք մեկ գծում ենք մեր սահմանները որ անձեռնմխել մեկ պահում ենք մեր սահմանները եթե պահում ենք հիմա մեր երկրի տարածքում դա է ասում գուցե նրանք պետք է դուրս գան դա եմ ասում բա որ այդպես ասում էր ու ճանաչում է իսկ ինչի հիմա Վարդենիսում Սև լճի շրջանում ջերմուկում նստած են ադրբեջանական զորքերը ինչի համար դա է կարող էր ասել ես չեմ էլ մտածում նա վաղուց է ասել որ չի ուզում դուրս գալ եւ դրա համար պետք էր ինքը ճիշտ խոսել եւ դրա համար ՄԱԿ-ի ինչ ասեմ այդ հարթակը պետք է օգտագործվել երրորդ տարին ես արդեն խելագարվում եմ ասելով երբեմն անպատվում եմ երբեմն կոպիտ եմ խոսում երբեմն վերապահումներով ասել հոկտեմբերի 6-ին ինչ արեց հասկացանք ճնշում էր նույն ճնշումը եղավ նոյեմբերի 9-ին երբ որ Պուտինը մեր բարեկամ չգիտեմ ինչ ձևով ասեմ հայտարարեց ով որտեղ է մնա կանգնած Քարվաճարում բոլորը տղաները տեղում էին ու շատ տարածքներ կային մեր հսկողության տակ մի քանի ժամ հետո ստիպելով նրանց հանեցին բա դու խոստացել էիր մեծ երկրի ղեկավար խոստացել էր ով որտեղ է մնա կանգնած դա բառացի ես հիշում եմ Լեհաստանի իշխանությունից խոսեցին ասին ամեն ինչից երևում որ հայկական Հայաստանի իշխանությունները ճնշման տակ են արել դա բա մենք կանգնած էինք մեր տեղում դու ասում էիր ով որտեղ է մնա կանգնած ինչի հանեցիք թե Նիկոլը գնաց ասեց գիտեք ինչա սա էլ վերցրել եք հասկացվեց որ ճնշում էր հոկտեմբերի 6-ին հասկացվեց որ ճնշում էր հասկացվեց որ նաև որ Անա Հակոբյանը շատ սիրում է այդպիսի գրքեր կարդալ որ թուրքերից զգուշանալ այնքան պետք է որ թուրքերը մի քանի երկրների հետ մեկտեղ չեմ ուզում ասել արդեն մի 5-8 պետություն ասել ենք ինչ արեցին Արցախի գլխին ու հայության գլխին 20 թվին ինչ արեցին նույն բանը կարող էին հիմա անել օգոստոսի 9-ն էլ է ճնշումների տակ 8 օգոստոսի 8-ը դե ճնշումները այնքան որ կարծում եմ ինչ որտեղ ժամանակ շահելու ինչ որտեղ ստիպված լինելու ինչ որտեղ գնալ դեպի արևմուտք ոչինչ որ այս դրությամբ արդեն ամերիկան է ոչ թե եվրոպական երկրներ բայց գոնե ժամանակ շահելու գոնե ապահովություն լինի գոնե ժողովուրդը մի փոքր կխաղաղվի կասի հիմա մի քիչ հանգիստնենք կարողանա խելքը միտքը տեղ հավաքել միշտ ասել եմ կրկնում եմ մեզ զինվել է պետք ոչ Թրամփի ուղուն եմ հավատում զինվել եւ դադարեցնել երազելուց ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում երազելուց ոչ ոք չի կարողացել հայերին դադարեցնել երազանքի հայրենիքի փտտուքը որովհետեւ մեր հայրենիքը Հայաստանի Հանրապետությունն ես կուզեի Նիկոլ Փաշինյանն այնքան ապրեր որ տեսեմ որ մեր երազանքների կատարենացվում տեսեին ժամանակ ինչ կասեր իրական Հայաստանը որն է ես դա կուզեի բայց ես այնքան վստահ եմ դրան որ մեր երազանքների հայրենիքը կայանալու է Եթե ամեն մեկս մեր տեղում մեր գործը անենք պատվով, առանց վախենալու։
Այդպեսի ճշմարտություն ունեցողը ոնց կարող է ամբիոներից չխոսել, ասել մենք սա ենք եղել, Բաքվի բանտերում ինչ են անում։ Մի կես բերան ասեիր, որ այնտեղ չեն կարող, Բաքվի բանտում չի կարող լրագրող մտնել։ Խոսեք, մի բան ասեք։ Եվ ուզում եմ ձեզ հարց ուղղել։ Ալեն Սիմոնյանը փաստորեն Անդրանիկ Քոչարյանի 44-օրյայի հանձնաժողովի զեկույցը պատրաստ է, բայց ուղարկում է ազգային ժողովի արխիվ։ Ինչ եք մտածում։ Եվ այս քննարկումները բավականին բուռն են։ Կան մարդիկ, որ գտնում են, որ Ալեն Սիմոնյանը ճիշտ է օրենքի սահմաններում այս ամեն ինչ անում, բայց սխալ է, դա պետք է լինի լսումների ժամանակ։ Արդյոք դուք որպես հանրության մաս չունեք հարցեր եւ չպետք է այդ զեկույցը հանրայնացվի, որպեսզի դուք էլ իմանաք ես էլ մեկն էլ մյուսն էլ։ Հիմա ես մի անգամ այդպիսի հարցի պատասխանել եմ, ասել եմ շատ բաներ մենք չգիտենք, առաջի 4 դեմքերը երկրի գիտեն, ինչքանով է վտանգավոր ասելը, ինչքանով է այսպես հրահրելը, մի խոսքով ես չգիտեմ ինչի համար կարող էր ուղարկել արխիվասել կամ պահել, վստահ չեմ, թե նախ ես կուզեի որ ժամկետների խախտմամբ է ինչ որ արվել, պատճառաբանությունները հետևյալն են, բայց պատգամավորները որոնք համապատասխան թույլտվություն ունեն պետական գաղտնիքին ծանոթանալու, կարող են գնալ եւ ծանոթանալ այդ զեկույցին մանրամասն։ Ահա, զեկույցին ծանոթանալ, հետո ասել գիտեք ինչ կա, հիմա լռում ենք, հետո տեսնենք ինչ է լինելու։ Երևի դա է, որովհետև մենք պատերազմից հետո տեսանք մեր դավաճաներ իրանց անուններով, իրենց ունեցվածքներով ինչքան շատ էին, դրանց անուններն են լինելու, որը կարող է գնալ ռուսական շահերին կպնել, որ ռուսական շահերը բերեցին հիմնականում երևի 70% ռուսական շահերին ծառայելու համար մենք այս վիճակում հայտնվեցինք։ Ի սկզբանե, ասեմ առաջ համաշխարհայինից հետո, ել չասեմ Սան Ստեֆանոյից հետո այն ռուս-թուրքական պատերազմից հետո ռուսական շահերին ծառայելու համար ես չեմ հավատում որևէ երկրի այնքան հլու հնազանդ ծառայի, ինչքան արցախցիները Ռուսաստանին։ Ու այդ կարգի ստորաբար դավաճանել, մեջքից խփել ես չգիտեմ, ես պատմության մեջ չեմ լսել, այդքան տարիների, տասնամյակների մեջ փորձված, թրծված, լսված, համոզված այդքան հավատարմությանը այդ կարգի վարվեն հետը։ Ես չգիտեմ նրանց հետ կապված ինչ դիվանագիտական շարժեր կան, ինչի համար պիտի պահեն, ինչու չպիտի ասեն։ Ես դա չեմ կարող ասել, եթե ունեն ինչ-որ լուրջ գաղտնիք, դա ուրիշ բան, եթե չունեն, ես ինքս միանում եմ նրանց, ովքեր ասում են հայտնի պահեք ժողովրդին։ Եվ Տիկին Մանուկյան մեր ժամանակը, քանի որ մոտենում է ավարտին, Գագիկ Ծառուկյան եւ Արման Թաթոյան մտնում են քաղաքականություն, ինչ կարծիք եք։ Ավելի վատ մեզ համար այնքան շատ, ինչքան շատ առաջարկ Հայաստանի վերկուսակցական ծրագիրը Գագիկ Ծառուկյանի ծրագիրը, այո։ Դե տեսեք, ես մի քանի տարի առաջ ասել եմ այս կուսակցական գզվրտոցները շատերն են ասել, մենակ ես չեմ ասել, քանդեցին մեր երկիրը։ Հիմա տեսնելով որ իրականում դա այդպես է, հիմա որոշում են վերկուսակցական բառը օգտագործեն, որպեսզի արդարացվի իրենց կուսակցություն մտնելը։ Որևէ կուսակցության միացեք Աստծո սիրուն, միացեք, ուժ դարձեք։ Ինչ նշանակում առանձին, բոլոր առանձին սարքում են։ Հիմա եթե այդքան շատ լավն են, նախկիներին, ովքեր որ ժողովուրդը գիտի ինչ արեցին, ասել դուք դուրս եկեք քաղաքական դաշտից, հայ ժողովուրդը կանի ընտրություն, չեք ուզում որ Նիկոլ Փաշինյանն անցնի, չի անցնի, միա դուք դուրս եկեք նախկիներ, դուք որ դուրս գաք հաստատ չի անցնելու, չի ընտրվելու։ Դրա համար պիտի ուղղակի հավասարակշռություն պայել, նորից կուսակցություն, նորից ես չգիտեմ, ես ոչ մի կուսակցությանը չեմ ասում բրավո։ Ես ի սկզբանե եղել եմ կուսակցականությունը չեմ սիրել, մինչև հիմա ու չեմ սիրելու։ Միքայել Սեփազյանը դատապարտվեց 2 տարվա ազատազրկման, մեղադրանքը չի ընդունում Սեփազյանը եւ ընդդիմությունը գտնում է, որ սա քաղաքական հետապնդում է իշխանությունների կողմից։ Մինչև Միքայել Սրբազանի քաղաքական հայացքներ ունենալը, մինչև Նիկոլ Փաշինյանին ընտրվել են, նրանք մեկը հակահայկական գործունեություն են։ Ինչ կապ ունի Նիկոլ Փաշինյան կամ այս ժամանակն կամ 2 տարին։ 2 տարին երևի քիչ է, 1000 ներողություն ասածից համար, քիչ է այն իմաստով, որ եթե դուք ժամանակին ծառայում եք ռուսական ինչ ասեմ, եկեղեցուն, Կիրիլին էիք ծառայում կամ նրանց էիք ծառայում, հիմա ոչ մեկի մի մեղադրեք։ Նիկոլ Փաշինյանն ասում է աշխատավարձ եք ստանում այդ աշխատանքի դիմաց։ Շատ հնարավոր է, ես չեմ կարող ասել, ստանում է, չի ստանում, բայց դա կապ չունի այս օրերի հետ կամ Միքայել Սրբազան կամ քաղաքականության հետ։ Նրանք այնքանով կապ ունի, որ ինքը ընդհանրապես եկեղեցականի բանից գործառույթից դուրս է եկել։ Ինչի համար է դուրս եկել, եթե մնար ինքը իր աղոթքների հետ, ժողովրդի հետ, այսպես չէր լինելու։
Իսկ նրանք անմիջապես հիմա մենք եթե թվենք մատերի վրա թե Ռուսաստանը ինչ արեց մասնատելու համար Հայաստանը, ինչ կարգի գործեր ծավալեց, ինչ արեց եւ Արցախի հայաթափումը եւ շատ բաներ, վերջում որոշեց որ կպնել հոգեվոր զգացմունքների ժողովրդի, կպնել եկեղեցու սպասավորներին, այո, նրանց միջոցով անել։ Միևնույն հաջողորդը չի մասնատվելու։ Կա որոշակի մաս, որ դեպի Ռուսաստան է ձգտում, շատ ափսոսում եմ դրա համար, դա չեմ կարող ասել մոլորված են, չեմ կարող ասել, իրենք գիտեն ինչ են, բայց պիտի հասկանամ, մի քիչ, մի շատ քիչ, մի 10 րոպե կարդան ռուս-հայկական այդ հարաբերությունների այդ պատմությունը, թե ինչքան աղետներ եկել են հայերի գլխին, կարծում եմ իրենք կսթափվեն։ Ես չեմ մեղադրում իրենց։ Տիկին Մանուկյան, արդյոք կսթափվեն այն հայերը, ովքեր վրեժ ունեն մեկ մյուսի նկատմամբ։ Խոսքս Մերձավանի դեպքերին է վերաբերվում եւ կարծես թե կրքերը չեն հանդարտվում, գերեզմանակարերն են մի ընտանիքի կոտրվում, մյուս ընտանիքի երեխաներին թույլ չեն տալիս, որպեսզի դպրոց հաճախեն։ Ինչ պետք է անել այս ներքին թշնամանքը, ներքին այս վրեժխնդրությունը։ Ահա Միքայել Սրբազանների բացակայությունը։ Նրանց բացակայությունը, նրանք ովքեր որ սեր պիտի քարոզեին, ովքեր որ պիտի կարողանային քրիստոնյայի նման վարվել կրթել ժողովրդին, այդ ատելությունը չէր երկարի։ Հիմա գնա դարավոր թշնամություն ադինչ լուսավոր մի մարդու սպանեցին վրեժից ելնելով, բայց քրիստոնյային դայել չի վրեժը։ Բա որտեղ էր Միքայել Սրբազանն մնացածները, որտեղ էին։ Դա պիտի ի սկզբանե արվեր, հիմա էլ ես կարծում եմ եկեղեցին հոգևորականները դեր ունեն, իրեն շրջապատի մարդիկ դեր ունեն, մարդիկ որ գնան ասեն Աստծո սիրուն, բերեք միասին, ես ձեր հետ միասին ծունկի գամ աղոթեմ սիրով հարգանքի համար։ Սրբազանի հետ կապված հիշենք Ավետիսյանների ընտանիքի սպանության ժամանակ Միքայել Սրբազանն էր, որ կարողացավ հանդարտեցնել ժողովրդին։ Բան չունեմ ասելու, դա հենց այդպես պիտի շարունակվի, դա 12 թվին էր, 2012 թվին էր, որից հետո է եկել Նիկոլ Փաշինյանը դրանից տարիներ հետո, համաձայն եմ դրա հետ, եւ այդպես պիտի շարունակեր, եթե պիտի հանդարտեցներ, եթե պիտի խաղաղեցներ, նախ առաջին հերթին միջանձնային հարաբերությունները պիտի անել, որպեսզի մենք կարողանանք նաեւ համախմբվել։ Դուք պատկերացրեք Աստված ոչ արի պատերազմի ու հանկարծ այդ երկու կողմի մարդիկ պատերազմի դաշտում հանդիպեն իրար։ Երկու հայեր են ու հանդիպեն իրար վրեժով լցված։ Այդ դա պիտի կանխել, պիտի սեր լինի, հարգանք լինի, պիտի հանդուրժել լինի։ Իսկ եթե կարողանանք մենք այդ կարգի հոգևոր հովիվները կարողանան իրենց աշխատանքը սրբորեն կատարել, մարդը ինքը զգացողություններ ունի, կարող էր էլի չհասնել այդ դժբախտություններին։ Ժամանակին պետք է արվեր։ Տիկին Մանուկյան, մեզ 1 րոպե ժամանակ է մնացել, գուցե մեզ դիտողներին նորից հիշեցնենք ձեր գրքի մասին, գրքի շնորհանդեսը լինելու է։ Գրքի շնորհանդեսը լինելու է հոկտեմբերի 9-ին ժամը 16:30 Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի դահլիճում հրավիրված են նաև դեսպաներ, լավ մասսա է հրավիրված, կլինի գրքի այսպես ցուցադրություն վաճառք, գրքերի նախորդ գիրքն էլ կլինի եւ սիրով հրավիրում եմ բոլորին գան ավելի մանրամասն լսեն Գորգի խանի որպես հայի մի նախադասություն ասեմ, այնց սկիզբը գրված է մեր նաև հին այդ հերոսալսողի համար ձեր զավակն եմ ես ինձ մի մոռացեք, այդպես է սկսվում գործը։ Գորգի խանի մասին է մի խոսքով հրավիրում եմ բոլորին սրտանց հրավիրում եմ շատ ուրախ կլինեմ ձեր ներկայության համար կպատասխանեմ բոլոր հարցերին կլինի 5 գրքից նոր գրքի ժամանակից ում ինչ հետաքրքրում է ինչ ուզում է ինչի որ ես կկարողանամ իմ ուժերի ներածի չափով պատասխանելու սիրով սպասում եմ բոլորին կլինի ասեցի փոքրիկ հյուրասիրություն Շնորհակալություն եմ հայտնում Տիկին Մանուկյան շնորհավորում եմ ձեր գիրքը այնպես որ առիթ կլինի կարծում եմ գրքի մասին նորից խոսելու որտեղ բավականին տրամադրող է։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։